խտացրած կաթ երեխաները շատ են սիրում եւ շատ օգտագործում մայրիկները նրբաբլիթների, խմորեղենների մեջ։ Ինչ վտանգ է այն իրենից պարունակում։ Խտացրած կաթը ինքը շաքարային բում կարելի է համարել ու հատկապես երեխաների համար, ինչպես նշեցի, երեխաների համար մինչև 10 տարեկանների համար ավելացված շաքարի չափաբաժինը 10 գրամը մինչև չպետք է գերազանցի, իսկ մի պահ ուղղակի որ պատկերացնենք խտացած կաթում որքան շաքար է պարունակում, ուղղակի շատ հեռու կպահենք մեր երեխաներից, որովհետև ավելացված շաքարի օգտագործումը երեխաների վրա ավելի վատ ազդեցություն կարող է թողել թե հոգեբանական, թե ֆիզիկական զարգացման առումով, եւ այստեղ մենք գործ կունենանք երեխաների ուշադրության եւ կենտրոնացման խնդրի հետ, քնի խանգարումներ կարող են առաջանալ, մարսողական խնդիրներ կարող են առաջանալ, դյուրագրգռություն ու նյարդային վիճակ կարող է առաջանալ երեխայի մոտ։ Կարելի է ուղղակի բացառել սա սննդակարգի